Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը նախորդին տված ասուլիսում չէր բացառել, որ Հայաստանը կարող է հրաժարվել միջազգային ատյաններում Ադրբեջանի դեմ ներկայացրած գանգատներից, եթե Ադրբեջանն էլ հրաժարվի։ Բանակցությունների ընթացքում այդպիսի հարց քննարկվել է եւ քննարկվում է։ Մեր դիրքորոշումը հետեւյալն է, որ դա մի հարց է, որը կարող է քննարկվել ամենավերջում, երբ ըստ էության խաղության պայմանագրի դրույթները արդեն իսկ համաձայնեցված կլինեն եւ արդեն ակնհայտ կլինի, որ երկու կողմերը պատրաստ են դրանք ստորագրել։ Եվ դա տրամաբանական է, որովհետեւ եթե կողմերը կնքում են խաղության պայմանագիր, ինչ են շարունակում իրավական պատերազմները իրար դեմ։ Իսկ եթե չեն կնքում խաղաղության պայմանագիր, Հայաստանի Հանրապետության համար դա մի գործոն է, որը կարևոր է նաև մեր ասելիքը և մեր ուրակարգը առաջ մղելու համար։ Այսինքն, եթե խաղաղության պայմանագիրը ապահովում է այդ պրոբլեմները, որովհետև ինչ են կողմերը դիմում միջազգային դատական ատյաններին, որովհետև որևէ ձևով այդ խնդիրները կամ հասցեագրված չեն, կամ սպառնալիքները կառավարվող կամ կառավարելիության խնդիր ունեն։ Եթե մենք խաղաղության պայմանագիր ենք տեքստի շուրջ գալիս ենք համաձայնության եւ հասնում ենք ստորագրման փուլույն, ես չեմ բացառում եւ նույնիսկ տրամաբանական կհամարեմ երկուստեք հոսք չի կարող լինել միայն Հայաստանի Հանրապետության պարագայում, երկուստեք նաև նման լուծման գնալ։ Փետրվարի 27-ին ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն էլ նշել էր, եթե Ադրբեջանը հրաժարվի Հայաստանի դեմ միջազգային դատարան ներկայացրած հայցերից, հնարավոր է Հայաստանն էլ հրաժարվի։ Ես մանրամասները չգիտեմ, բայց եթե իրենք իրենց հայցերից հրաժարվեն, հնարավոր է մենք էլ հրաժարվենք։ Իր մեր հանրապետության դեմ նույնպես հայցեր կան։ Հայաստանի իշխանությունների այս տրամադրվածությունը լուրջ մտահոգություններ, տագնապներ է հարուցում միջազգային իրավունքի մասնագետների մոտ։ Խաղաղության պայմանագիր չի նշանակում, որ մարդկության դեմ հանցագործությունների հետևանքները վերանում են։ Ըստ միջազգային իրավունքի մասնագետների, եթե Հայաստանի իշխանությունը գնա նման ճանապարհով, նշանակում է հարցը տեղափոխել քաղաքական դաշտ, այսինքն քաղաքական բանակցություններով պետք է լուծվեն օրինակ ռեստիտուցիայի, իրավական վիճակի ու գույքի վերականգնման խնդիրները։ Մասնագետների համոզմամբ նման հարցերը պետք է լուծվեն իրավական դաշտում, քանի որ այստեղ կողմերը իրավական դաշտում են եւ հավասարը հավասարի հետ են փորձում խնդիրները լուծել, իսկ քաղաքական բանակցություններում ուժերը հավասար չեն։ Իդեպ ձայների 504 կողմ, 4 դեմ եւ 32 ձեռնպա հարաբերակցությամբ երեխորախորհրդարանը ընդունել է Եվրամիության եւ Հայաստանի միջև կապերի մասին հատուկ բանաձևը, որում Դաշինքի օրենսդիր մարմինն անդրադառնում է նաեւ Եվրամիության Հայաստանի անդամակցության թեկնածության հնարավորությանը։ Եվրախորհրդարանը Եվրոպական հանձնաժողովին եւ խորհրդին կոչ է անում ակտիվորեն աջակցել Հայաստանին Եվրամիության հետ համագործակցության ընդլայնման գործում ոչ միայն տնտեսական հարցերում, այլև անվտանգային քաղաքական երկխոսության, մարդկանց միջև շփումների ոլորտներում։ Հայաստանը ամիսներ առաջ է դարձել միջազգային քրեական դատարանի անդամ, ինչը հնարավորություն է տալիս գանգատներ ներկայացնել նաև այդ դատարան։ Ավելին, Եվրամիության հետ առավել սերտ մերձեցումը հնարավորություն է Հայաստանի համար իրավական գործընթացներ հարուցել մարդու իրավունքների Եվրոպական դատարանում, մարդահրադատության միջազգային դատարանում, միջազգային քրեական դատարանում։ Եթե մեր երկիրը գտնվում է արտաքին լուրջ ճնշման ներքո գանգատների հարցում, ոչինչ չի խանգարում, որ խոսի Եվրամիության գործընկերների հետ, Իրաքի, Ադրբեջանի կամ այդ երկրի ռազմաքաղաքական ղեկավարության անհատ ներկայացուցիչների դեմ հայցեր ներկայացնել միջազգային դատարաններ։ Եվ այժմ այս եւ այլ հարցեր քննարկելու եմ Նիդերլանդների հայ իրավաբանների միության նախագահ Փաստաբան Վազգեն Սարգսիսի հետ։ Պարոն Սարգսիս, բարև ձեզ, շնորհակալ եմ ձեզ միանալու համար։
Pan Sarkis, gang vercin norerin, amenașat că n-arfoh tema in. Iete haestan hrajarvi adrebejani dem gagatnerit, da haestanum, haesta putean mec alik ca barțrațni. Artenis mijas gain javun kimas nagetner, ne naiste hlurci, hantraharuit, keter nșum, dukinch pesek gnahatom, te azgain jovina hagai, jefte, varchapet Nicol Pașiniani, orere sa sulisum, hancetrat, sain mtkerevor, asta e tian haestan nu impescaro, hrajarvi lait gangatnerit. Կներեք միգուցե իմ հայերեն այդքան էլ բավականին չէ, բայց մտքերս չեմ կարում հստակորեն արտահայտել, բայց ինչքան էլ որ լինի, հստակ մեկ տրամաբանություն կա. Առաջի հերթին ունենք երեք բաժանված, ասենք ինչպես դու գիտեք, տրիաս պոլիտիկան բաժանված է, կա տարբեր մասնակցողեր երեք գլխավորությունից, Օրենսգիրք մարմինը, ասենք իրավական խոսքերը. Եվ այդ ամեն ինչում կարելի ասել, այո, ինչպես է հնարավոր, որ պարոն Փաշինյանը այդ այցերը, որը որ մենք հաղթահարել ենք իրավական դաշտերում, պետք է հետ քաշվի։ Եվ ինչու համար, մեր համար դա բավականին մեծ հարց է առաջացնում, իհարկե նմանատիպ հարց է առաջացնում պարոն Ալեն Սիմոնյանի մոտեցումը սրա մասին, եւ ինչու, քանի որ միգուցե Ադրբեջանի եւ Թուրքիայի բանակցությունների ժամանակ իրանք այդպիսի ճնշման տակ են մտել, բայց իմ կարծիքով դա բոլորովին նոնսենս է, որ հետ պետք է քաշվի այդ այցերը, որովհետեւ մենք իրավական դաշտում հաղթահարում ենք եւ շարունակում ենք հաղթահարել։ Նմանատիպ իմ մոտ հարց է առաջանում, ինչպես եղավ, երբ որ մենք պահանջում ենք Ադրբեջանից Լաչինի միջանցքը բաց պահել եւ իրանք չեն պահում, ինչի պետք է մենք այս պահին այդ այցերից ետ քաշվենք։ Նաև տեսակետ է հնչում, որ նախ Ադրբեջանը հայցը ներկայացրել է հայելային պատկեր ստանալու նպատակով եւ չունի որևէ իրավական հիմք, այդպիսով եթե նա հրաժարվում է հայցից, մեծ բան չի կորցնում ի տարբերություն հայկական կողմի Հայաստանի։ Այո, բոլորովին ձեր հետ համաձայն եմ, դա նույնն է, ինչպես մենք 1915 թվականի մեր ջարդի եղերնի հետևանքների այդ բոլորը, որը որ մենք կորուստ ենք գրել, ասենք չէ, դա չի եղել, մենք համաձայն ենք ձեր հետ, նմանատիպ մոտեցում եմ տեսնում, որ այստեղ խաղաղության, ասենք, փոխադարձ, մենք որը որ հաղթահարող ենք իրավական դաշտի մեջ եւ ավելի ուժերը մեր ավելի պետք է վերականգնվեն, մենք պետք է ասենք չէ։ Բայց մյուս կողմից էլ իմոտ հարց է առաջանում, ինչու մեր շատ հասարակ կա, մեր Արցախի ժողովուրդը չի միախմբվում եւ իրանց կողմից այդ այցերը ոչ թե Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից, այլ համախմբվելով միաժամանակ միջազգային դատարան կարելի է գնալ։ Սա զուտ միտք է, որը որ կարելի է շարունակել եւ մյուս կողմից էլ հակասական է իրար դեմ, երբ որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը վերջերս անդամ է եղել միջազգային քրեական դատարանում Հոլանդիայում, Դեն Հաղում, եւ մյուս կողմից էլ ասում է, չէ, եթե ես խաղաղության հանդեպ ես պատրաստ եմ բոլոր այցերս, որը որ ես կարող եմ դիմել Հակաազրբեջանի եւ իրանց, ասենք, այդ վայրնակցությունների հետ կապնված, մարդասպանությունների հետ կապնված հետ քաշը, դա բոլորովին հակասողական է իրարից, ես չեմ գտնում, որ մենք որևէ բան պետք է հետ քաշենք այդ
Pan Sarkis, հետաքրքիր է, որ Ադրբեջանը ստեղծյան այն երկիրն է, որը խախտել է միջազգային իրավունքը, մարդու իրավունքները, նաև մարդասիրական ստեղծյան չափորոշիչներն ու ստանդարտները, ռասիստական խտրականություն իրականացնող երկիր է, սուվերեն տարածքի նկատմամբ հարձակում իրականացնող, այս առումով, եթե Հայաստանը նման քայլի է գնում, սա ավելի շատ քաղաքական, թե իրավական լուծում է։ Այսինքն քաղաքականությունն է հաղթում իրավական, այսպես ակտերին, հայցերին եւ այլն։ Դուք սա Ադրբեջանի ռետորաբանությունը եւ Թուրքիայի ռետորաբանությունը, որը որ կարելի է միաժամանակ պարզաբանել որպես մեկ ռետորաբանություն, հակահայկական է։ Անկամ որ Արցախը այս պահին գտնվում է իրանց մոտ եւ մնացած այդ բաները, ասենք բացասական մոտեցումը որ կա, մենք այս պահին գտնվում ենք շատ ծանր դիրքում եւ միայն պետք է իրավական դաշտում կարողանանք այդ ամեն ինչը հաղթահարենք։ Ես միգուցե այդ պոլիտիկական մոտեցումը, որ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից որպես լուծում է գտնվում, երբ որ մենք այցերը եւ այնտեղ չակերտավին, որ կարելի ասել, երբ որ պարոն Փաշինյանը ասում է պատերազմը, սա բոլորովին պատերազմ չէ, պատերազմը կռվի դաշտում է լինում, հետ պետք է քաշվի, դա չեմ համարում, որ դա ճիշտ է։ Նորից եմ ասում, եւ կարելի ասել համարյա Սփյուռքում բոլոր իրավաբանները, հայ իրավաբանները, դա զարմացած են այս մոտեցումը, որը որ ձեռք է բերվում, ասենք մոտեցում է ցույց տալի պարոն Փաշինյանը կամ պարոն Սիմոնյանը։ Մեր համար բոլորովին զարմանալի է, ինչպես կարելի է այսպիսի արտահայտություններ գրել եւ այս այցերը, որ մենք անենք, հետ քաշվում։ Տեսեք, Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի, եթե չեմ սխալվում, 4 միջպետական գանգատ է ներկայացրել եվրոպական դատարան, եւս մեկ գանգատ էլ քննարկվում է միավորված ազգերի կազմակերպության արդարադատության միջազգային դատարանում։ Եթե Հայաստանը որոշի հրաժարվել փաստորեն մոտավորապես 5 հայցերից, նահանջ է գնացվելու բոլոր տեղերից պիտի հրաժարվի։ Տեսեք, այդ այցերը, որը որ մենք միջազգային դատարանում արել ենք, դա բոլորովին դրական են, եւ եթե մենք հաղթական ենք եղել այնտեղ, ինչպես կարելի է դա ետ քաշել։ Նորից եմ ասում, պատրաստ է Ադրբեջան նմանատիպ քայլ անի, երբ որ օրինակ հողերը մեզ տա, իհարկե ոչ, եւ ինչու պետք է Հայաստանի Հանրապետությունը այս այցերը վետ ետ քաշի, դա բոլորովին մեծ հարց է մեր մոտ հարաճանում, և չեն կարում մտրա լուծումը, ասենք հասկանակ ինչ։ Խաղաղության պայմանագիր բնավ չի ենթադրում, որ պետք է մարդկության դեմ հանցագործության հետևանքները վերացվեն այս ճանապարով։ Այո, շատ հասարակ մի հատ հարց, երբ որ Սաֆարովը մեր հայ երիտասարդին սպանեց կամ էլ թե չէ, միս իրենց զինվորները, որը որ այդ Արցախի պատերազմում 2020-ին և 2023-ին արեցին, իրանք միջազգային հետախուզության դատարանում, այո, կարող են այցեր առաջանալ, և իրանց համար նշանակում է, եթե մարդասպանություն անել, հանցագործություն անել, ազատ պտտվել բոլոր աշխարհով, իրանց համար խնդիր չի լինի, և դա մենք չենք ուզում իհարկե, որպես հայ, այսպես հայ մտավորականները, դա բոլորովին այդպիսի մոտեցման հանդեպ դեմ են, և կարծում եմ, սա միայն ու միայն ծանր կարգավիճակ է առաջացնում մեր հայության մեջ, բոլոր հայության մեջ, և ոչ միայն պոլիտիկական այդ ոլորտում որոշում կատարելու հետ կապված։ Պարոն Սարգիս, Հայաստանը ընդամենը ամիսներ առաջ դարձավ միջազգային քրեական դատարանի անդամ, շատ մեծ ոգևորություն կար այս առումով, որ այսպես գանգատների տեղատարապ կլինի, ինչ հնարավորություն կտա նաև այս գանգատները ներկայացնել միջազգային քրեական դատարան, ավելին Եվրամիության հետ առավել սերտ մերձեցումը հնարավորություն է տալիս Հայաստանին իրավական գործընթացներ հարուցել մարդու իրավունքների եվրոպական դատարանում, արդարադատության միջազգային դատարանում, միջազգային քրեական դատարանում։
Հայաստանում։ Հայաստանը փաստորեն փոխանակ օգտվի այս ընձեռած հնարավորությունից, հետնահանջ է կատարում։ Ձեր հետ համաձայն եմ։ Տեսեք, երբ որ 2023 թվականի սեպտեմբերին այդ հարցակումը եղավ Արցախում, հայաթափությունը կատարվեց, ի մոտ հարց առաջանում եւ մնացած բոլոր իրավաբանների մոտ էլ միջազգային իրավաբանների հարթակ կա, ինչու Հայաստանի Հանրապետության կառավարությունը կամ մեր դատախազությունը մինչ այսօր հետախուզությունները, որը որ պետք է արվեր, չի անում եւ չի շարունակում այս կատարել միջազգային դատարանում։ Հնարավորությունները բավականին շատ են։ Ի մոտ հարց է առաջանում եւ մնացածի մոտ էլ, ինչու մինչ այսօր չի կատարվում։ Միգուցե մեր հայ դատախազությունը չի սկսում այդ հարցում մասնագետ չի, բայց այս պահին, ինչպես ես հասկացել եմ եւ տեսել եմ միջազգային դատախազների միությունից, արդեն կապեր են ստեղծվել Հայաստանի դատախազների հետ, բայց մենք պետք է շատ արագ կերպով դա անենք, սա կարող է քնել եւ մենք էլ ասենք ուշանանք այդ ամեն ինչից։ Տեսեք, որովհետեւ այդպես էլ այո, թե ինչու հայտեր չեն ներկայացվել միջազգային քրեական դատարան, այդ որևէ հստակեցում պարզաբանում չկա։ Հայաստանը այս առումով էլ է դանդաղ կոտություն, թե որոշակի վերապահումներ ունի հայցեր ներկայացնելու, որովհետև մենք տեսնում ենք տարբեր երկրներում, ընդհանրապես մինչև Միացյալ Նահանգներում հայ փաստաբանները առանձին գանգատներ ներկայացնելու մասին են խոսում, մոտ 500-ից ավելի գանգատների մասին, անհատական գանգատների մասին է խոսքը, բայց պետությունը կարծեք թե այս առումով այսպես դանդաղ կոտություն կամ գուցե վերապահումներ ունի։ Ես կարծում եմ զուգահեռ են, ոչ միայն դանդաղություն, այլև վերապահումներ էլ են անում, սա իմ մոտեցումն է, իհարկե ես չեմ կարող ներքին խոհանոցում տեսնել ինչ է այնտեղ կատարվում, բայց իմ հորդորն է մեր հայ փաստաբաններին, իրավաբաններին եւ դատախազներին միանալ եւ միասնական այդ ամեն ինչը, ասենք, շարունակել, որովհետեւ այսպես երկար մնալ, մենք կարող ենք շատ երկար խոսել, բայց աշխատանքի անցնելուց շատ դանդաղ ենք լինում եւ նամանավանդ այս ոլորտում մեզի պետք է շատ արագ կերպով առաջ գնալ եւ ամեն մի օրը, որ մենք ոչ մի բան չենք անում, դրա համար մենք բավականին մեծ ուժում ունենք։ Տեսեք, մենք ունենք 120,000 հայ, որը որ Արցախից Հայաստան է եկել։ Լավ, ինչպես պետք է կարելի է այդ մարդկանց նայել եւ ոչ միայն այդ մարդկանց, այլ զոհվածների ընտանիքների հանդեպ, այդ ժողովրդի հանդեպ, ես կարծում եմ ամեն մի զոհը մեր ժողովրդի համար շատ ծանր է, ամեն մի զինվորի, եւ մենք պետք է իրանց հանդեպ պատասխանատվություն զգանք եւ այդ պատասխանատվությունը պետք է անցնենք գործի, որպես ամեն մեկի իր մասնակիտությամբ։ Ես կխնդրեի, որ իհարկե հորդորում եմ մեր հայ դատախազներին, որ գործի անցնել եւ սրանում ոտնձգություն չանել։ Պարոն Սարգսիս, հետաքրքիր է, օրինակ Նիդերլանդների հայ իրավաբանների միությունը, դուք որպես փաստաբան տարբեր գանգատներ արդյոք պատրաստվում եք ներկայացնել միջազգային քրեական դատարան, այս առումով ի՞նչ քայլեր են իրականացվում, որովհետեւ այսպես Միացյալ Նահանգներից ունենք այդպիսի օրինակներ, որ պատրաստվում են դիմել, այ դուք ի՞նչ քայլեր եք իրականացնում։ Նմանատիպ մոտեցում էլ մեր մոտ կա, բայց մենք ունենք այս պահին շատ, ասենք, խնդիրներ ունենք, ինչ վերաբերվում է, ով են մեր հաճախորդները, եթե մեր հաճախորդները այն ընտանիքներն են, որը որ տուժյալ ընտանիքներն են, իրենց գույքերն են կորցրել այնտեղ, զոհված ընտանիքների, որը որ հանցագործությունների ազերբայջանցիների հետ կապված, մենք չունենք այդպիսի հաճախորդներ։ Դրա համար ես ի սկզբանե ասեցի, որ մեզի պետք է շատ կարևոր է, որ մեր արցախցիները համախմբվեն, միություններ ստեղծեն, բարեգործական միություններ, եւ միասնական այդ հայցերը կարողանան մեր հետ կապնվեն
միջազգային դատարանների Արմենիա բարոցեքնիկա իարքե եւ հայ իրավաբանները իրավաբանների միություն ասոցիացիան կա Հոլանդիայում կա նմանատիպ այո Գերմանիայում էլ եւ Ֆրանսիայում էլ եւ տարբեր մնացած եվրոպական երկրներում էլ այսքան սպասում եք ավելի շատ արցախցիների այսպես ձեզ դիմելուն խմբերով հայտեր ներկայացնելուն դուք պատրաստ եք այդ միջնորդի եւ ընդհանրապես դիմողի դերը ստանձնել Ավելին ասեմ, շատ մի հատ յուրահատուկ մոտեցում, երբ որ ինչպես անցած մեր խոսակցությունում ես ասեցի, հոկտեմբերին, երբ որ հոկտեմբերին 2023 թվականին, երբ որ միջազգային հայ իրավաբանների հարթակ կար, մենք ասեցինք, ցանկ կա մեր արցախցիներին, գիտենք, քանի հոգի են, որտեղ են իրենք այդ ցանկը որտեղ է գտնվում, որ իմանանք այս մարդկանց ոնց մոտեցում կատարենք։ Բայց այդ պարագայում բոլոր կողմից լռություն էր, որովհետև մենք չունենք յուրահատուկ մեկ հատ, ասենք մի հատուկ օրգանիզացիա կամ յուրահատուկ մի հատ խումբ, որ իրենց շահերը կարող են պաշտպանել։ Պետք է մենք ընկնենք մեր հաջախորդների մանկանք Հայաստանում, բայց դա էլ մի քիչ կներեք աբսուրդ է։ Մենք պետք է կարողանանք սա կողմնորոշվեն։ Եվ կա միջազգային բավականին շատ բարձր որակի փաստաբաններ, որին որ մենք կարող ենք միջնորդել եւ մենք կարող ենք այդ հայցերը առաջացնել։ Այդ գործարարների հետ կապնված, որը որ արցախցիներն են իրենց ամեն ունեցվածքը կորցրել են, իրենց համար էլ կարող ենք այդ առաջացնել։ Նորից եմ ասում, հնարավորությունները բավականին են, բայց ինչպես ես հասկանում եմ, ոտնձգություն է եւ այլև որոշ վերապահումներ են կատարվում։ Տեսեք, ընդհանուր մինչև միջազգային քրեական դատարանին միանալուց հետո նշվում էր, որ Ադրբեջանի պաշտոնյաների մասնավորապես Ալիևի, այսպես առաջին դեմքերի ռազմաքաղաքական ներկայացուցիչների մասով գանգատներ կլինեն, բայց այդ հայցերն էլ չկան։ Այս մասով օրինակ ինչ կարող ենք անել մենք եւ ինչ կարող ենք ակնկալել միջազգային քրեական դատարանից։ Տեսեք, հետաքրքիր բաներ կան, ինչ վերաբերվում է միջազգային քրեական դատարանում։ Մենք ունենք բավականին հոյակապ, բարի բուն իմաստով մասնագետներ։ Եվ եթե այդ հոյակապ մասնագետներին խորհուրդ չեն հարցնում եւ իրանց հետ չեն համագործակցում այդ դատական այցը կատարելու համար, դա նշանակում է, Я կներեք ինձ անհասկանալի է չեմ կարող որոշ վերլուծում տամ սրա մասին քանի որ մենք գիտենք որ այսպիսի մարդիկ ունենք այսպիսի մասնագետներ ունենք որը որ շատ հոյակապ ասենք ուժ ունեն այնտեղ եւ պետք է այդպիսի ուժերը օգտագործել ճիշտ ձևով բայց ինչպես ես հասկանում եմ նորից եմ ասում ցավոք ցտի ինչ այսօր ոչ մի բան չի կատարվում դա ինչ է նշանակում միգուցե մի քանի հատ հսկայական գործ են դեռ պատրաստվում, բայց չեմ հավատում դրան։ Ինչպես ես լսում եմ պարոն Փաշինյանի վերլուծումից եւ պարոն Ալենյանի, որ պատրաստ ենք դա, այո, այդ ոլորտում էլ մեր գանգատները կամ այցերը, որը որ պետք է կատարենք, հետ քաշենք։ Եվ ինչու՞ չեմ հասկանում։ Ըստեյության առաջիկայում ինչ հայցեր կներկայացնեք դուք, պարոն Սարգիս, եթե ամփոփենք զրույցը, այդպիսի փաթեթ առաջիկայում նախապատրաստվում է։ Այո, որոշ չափով փաթեթներ պատրաստվում են, նախապատրաստվում են։ Մենք այս պահին զբաղված ենք այդ ոլորտում, բայց քանի որ որոշ գործընթացներ պետք է արվեն, չեմ կարող դրա մասին որոշ իր ինֆորմացիա տալ, բայց այս պահին պատրաստվում է որոշ քայլեր եւ կարծեմ ավելի ճիշտ կլինի, երբ որ ամեն ինչը վերջացվի եւ նոր անցնի այդ գործը։ Պարոն Սարգիս, եւ կուզեի անդրադառնալ ձայների 504 կողմ 4 դեմ 32 ձեռնպա հարաբերակցությամբ Եվրոխորհրդարանի ընդունած Եվրամիության եւ Հայաստանի միջեւ կապերի մասին հատուկ բանաձևը, որում Դաշինքի օրենսդիր մարմինն անդրադառնում է նաեւ Եվրամիությանը Հայաստանի անդամակցության թեկնածության հնարավորությանը։ Դուք ինչպես եք գնահատում Եվրոխորհրդարանը նաեւ Եվրոպական հանձնաժողովին եւ խորհրդին փաստային կոչ է անում
ակտիվորեն աջակցել Հայաստանի Եվրամիության հետ համագործակցության ընդլայնման գործում, ոչ միայն տնտեսական, այլ նաև անվտանգային քաղաքական երկխոսության, ընդհանրապես մարդկանց միջև շփումների ոլորտներում։ Այս ոլորտում կարելի ասել շատ ողջունելի է, որ այդպիսի մոտեցում կա եւ այդպիսի քննարկում է եղել։ Սա միայն դրական է եւ վերջ-վերջո մենք կարելի է, քանի որ ես էլ այստեղ բավականին երկար եմ ապրում, կարելի ասել, եթե Հայաստանը պետք է, ասենք, ներքին փոփոխություն լինի, բարելավումներ պետք է կատարվեն, եթե այդ բարելավումները չկատարվեն բոլոր ոլորտներում, նորից եմ ասում, մեր համար շատ դժվար կլինի։ Իսկ ինչ վերաբերվում է իմ մասնագիտության հետ կապված, այո, անգամ իրավական ոլորտում պետք է շատ արագ կերպով դա այդ բարելավումները կատարվեն, որովհետև ինչպես մենք գիտենք այստեղ եւ սովորել ենք, կարելի ասել, իրավական դաշտը, եթե որ շատ լավ է եւ ստաբիլ է, եւ այդ պարագայում մեր տնտեսությունը ավելի արագ կերպով կաճի, եթե մենք չունենք հստակ ստաբիլ իրավական դաշտ, չի աճի։ Եվ մեկ հատ էլ ասենք, հասարակ մեկ հատ օրինակ, ինչի մինչև այսօր, ինչու մինչև այսօր միջազգային մեկ հատ, առնվազն մեկ հատ կամ երկու հատ գրասենյակ նստատեղ չունի Հայաստանում։ Միգուցե Հայաստանի իրավական սիստեմը այդքան էլ ստաբիլ չի, սա է խնդիրը, եւ միգուցե այդ ոլորտում, բիզնեսի ոլորտում դժվար է, մենք միջազգային բավականի մեծ դատապաշտպանների գրասենյակներ կան, որը որ 20-30,000, 40,000 աշխատող իրավաբան դատապաշտպաններ ունեն, ինչու չեն ստատեղը գտնում Հայաստանում, միգուցե այդ իրավական դաշտը պետք է մաքրվի, ճշտ կրտվի, եւ ինչպես ես ասացի, հոկտեմբերին մենք ասացինք, մենք պատրաստ ենք դրան աջակցել, բայց Հայաստանից պետք է համաձայնություն գա, որ իրանք էլ են պատրաստ, որ այդ ոլորտում աջակցել ոչ միայն քրեական, այլև նամանավանդ քաղաքացիական ոլորտում, քաղաքացիական իրավունքների ոլորտում, որը որ 80%-ն է գրավում այդ իրավական դաշտի մեջ։ Շնորհակալ եմ, պարոն Սարգիս, մեզ միանալու համար։ Հիշեցնեմ, որ կապ էինք հաստատել Նիդերլանդներ, զրուցում էինք Նիդերլանդների հայ իրավաբանների միության նախագահ, փաստաբան Վասկեն Սարգսի հետ։